Շնորհակալություն։ Նախապես ներողություն եմ խնդրում նախագահությունից եւ ներկաներից, միգուցե կտրուկ գնահատականներ հնչեցնեմ։ Իհարկե պարոն Բաբաջանյան ինձ այնքան էլ չհաջողվեց համբերությունից հանել, բայց որոշ ձևակերպումների առնչությամբ այդուհանդերձ պետք է գնահատականներ հնչեցնեմ, միգուցե եւ կտրուկ։ Երբանից դարձակ ազգի փրկիչ, ես էլ դարձա ազգակործան էլեմենտ։ Ով է ձեզ բարոյական իրավունք տվել, այդչափ կտրուկ և վիրավորական գնահատականներ հնչեցնել բարոյական նկարագրիս վերաբերյալ։ Մի ձեր անցած ուղին նայեք, մտորելու շատ տեղիք ունեք։ Չգիտեմ ձեր բաց աղբյուրները կամ այլ աղբյուրները ձեզ ինչ են փոխանցել, ինչ են շշնջացել ձեր ականջներին, իմ գույքային դրության հետ կապված ձեր դատողությունները անհեթեթությունների ժանրից էին։ Այո, ես այս պահին ունեմ սեփականության իրավունքով ինձ պատկանող մեկ բնակարան, ճիշտ նշեցիք, դա ճիշտ եք պարզել, Աբիրյան փողոցում։ Այո, վերջին տարիներին ես բնակվում եմ Վարձով, ոչ այն պատճառով, որ հնարավորություն չունեմ բնակարան ձեռք բերելու և այդ բնակարանում ապրելու, մի պարզ պատճառով, որ այդ բնակարանը վերջերս է, Աբիրյան փողոցի բնակարանը նկատի ունեմ, այդ հասցե, վերջերս է հանձնել շահագործման և ես այն դեռևս չեմ վերանորոգել, անգամ վերելակները տեղադրված չեմ, որպեսզի հնարավորություն լինի վերանորոգման աշխատանքներ իրականացնել։ Ինչ գույք թաքցնել, ինչ եկամուտ թաքցնել, հարգելիս, ինչ 13 փող կապակցված անձինք, դուք տարական պատկերացում ունեք հանրային ծառայության մասին օրենքից, դուք գիտեք, որ հայտարարատու են հանդիսանում, իրավիճակային հայտարարագիրը մի կողմ թողնենք, ընտանիքի անդամ հանդիսացող անձինք, հիմա եթե ես վերջին տարիներին մենակ եմ բնակվել, ում պետք է դշեի որպես համատեղ բնակվող անձ և ով այդ փաստի ուժով պետք է ստանձներ հայտարարագրման պարտականություն։ Ես շատ ցավում եմ, պարոն Բաբաջանյան, որ դուք դարձել եք իմ դեմ սանձազերծված այս կեղտոտ խաղի մասնակիցը, եթե ոչ սանձազերծողը կամ կազմակերպիչը։ Շատ եմ ցավում, բայց վստահ եղեք, որ պինդ ամուր և հաստատակամ եմ առավել, քան երբևէ։ Ինչ վերաբերում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությունից առանձին դրվագներ հրապարակելուն, ես ամենայն ակեղծությամբ եմ ասում, ես անտեղյակ եմ եղել և ես պահին էլ անտեղյակ եմ այդ հանձնաժողովի եզրակացության բովանդակությունից, թեև հնարավորություն ունեի պարզել, ինչ եզրակացություն են տվել։ Եթե, կրկնվում եմ, եթե որևէ մեկին թիրախավորելու խնդիր չեմ դրել իմ առջև, եթե ձեր կողմից վկայակոչված դրույթները և Տիկին Սամսոնյանի իրոք համապատասխանում են իրականությանը, ես այս պատասխանատու ամբյոնից հայտարարում եմ, որ այդ տվյալները ոչ արժանահավատ են և ոչ հավաստի։ Մնացյալ հետևությունները դուք արեք։ Շնորհակալություն։